Հարգելի գործընկերներ, ես ֆրակցիայի անունից պետք է ելույթ ունենամ, բայց եթե չլներ Բեկարյանի ելույթը, ես հիմա արտահերտ ելույթով հանդես չէի գա։ Նախ պետք է ասեմ, որ որևէ տեղ էմոցիաներ չեն կարող լինել, որովհետև այսօրվա և քվեարկությունից, և համաժողովրդական շարժման ընթացքից կախված է լինելու մեր երկրի ապագան։ Երկրի ապագան պետք է սթափ և սառնասիրտ որոշել, պարոն Բեկարյան։ Եվ երբ որ դուք ուրեմն հայտարարություններ եք անում, որը քաղաքական չի, մենք պատրաստվել ենք քաղաքական ելույթներ ունենալ, դուք երկրորդ քաղաքական ուժին ինչ-որ ստոր պլինդուզից ներքև հայտարարություններ եք անում, թե 2 րոպե առաջ, 5 րոպե առաջ գնացիք, ո՞վ է ձեզ իրավունք տվել, որևէ մեկը ձեզ իրավունք ա տվել, որտեղ ում հանձնարարությունն եք դուք կատարում, որևէ մեկը ձեզ իրավունք ա տվել, որ դուք գար և երկրորդ քաղաքական ուժին ինչ-որ բաներով ասեք, ուրեմն հանգիստ նստեք ձեր տեղը, ուրեմն պատասխանները չստանաք մինչև վերջ, դուք քաղաքական վերլուծաբանի որոշակի իբր համբավուն եք, ով ա ձեզ իրավունք տվել, որ դուք այդ ձևով մոտենաք, և դուք եք կրակի վրա յուղություն։ Ուրեմն հիմա ինչ որ լսեցիք, ձեր ականջին օղարեք, ինչ որ լսեցիք ականջների տողարեք, եւ ես պետք է ասեմ հետեւյալը, որ լավ կլինեց, որ դուք ձեր ելույթի մեջ, ձեր ելույթի մեջ, ուրեմն թերությունների մասին խոսեք, երկրում կա 1 միլիոն աղքատ, երկրում կա մոնոպոլիա, քաղաքական դիկտատուրա տարիներով, քաղաքական ուրեմն միապետը տալիս է արտոնություններ հերթով, որ բոլորս գիտենք, ուրեմն այդ բոլոր բաները մենք գիտենք, և հանկարծ դուք գալիս եք ստեղ, հարգելի գործընկերներ, պարոն Մելքումյան, հարգելի գործընկերներ, բարի եղեք, բարի եղեք, ուրեմն գնալ ես ճանապարհով հանգիստ հանդարտ, որ լուծումները մենք գտնենք, ժողովրդի ալիքը սրբելու է ամեն ինչ, կարողացեք քաղաքական գիտակցություն ցուցաբերեք, քաղաքական ինքնագիտակցություն, և մենք ունենանք ապագա, եթե դուք շարունակելու եք ձեր թերությունները չընդունել, ձեր թերությունները չընդունելով տարբեր վերլուծություններ անել, բա որտեղ էին այս խորհուրդները, այդքան փողեր, որ գնում էին ուսանողական խորհուրդների համար, որտեղ են, այդ որ 20,000 ուսանող կատարեցին, այդ ինչի վրա եք դուք ծախսում, սա ես ֆրակցիայի անունից ելույթ ունենամ, հիմա դուք ինչ որ լսեցիք, լսեցիք, հետո կշարունակենք։